Վերջին ամիսներին Երևանում տրանսպորտով երթևեկելը վտանգավոր է դարձել, բջջային հեռախոսների դրամապանակների գողության դեպքերի թիվը անհանգստացնող է։ Շատ-շատ է, մարշրուտն ու մեջ ահավոր գողություն ալը։ Շոֆերները ոնց որ գիտեն անու այդ գողերին պահեն։ Արի, արի։ 7-8 անգամ իմ սումկայից հանել են։ Եվ պատկերացրա ես նստած ու ոնց այդ տղեն հանեց, այդ թոն ճանաչում եմ ես արդեն։ 5-րդի օպերատորն էլ է պատմում, թե ինչպես օրեր առաջ միակ ընթարթում զրկվեց բջջային հեռախոսից։ Ձերս տարագրպանից, որ հեռախոսես հանեմ, ասեցի չկա, այստեղ նստած կինը ասեց հեռախոս են տարել, ասեցի հա, իմն էլ երեք տարել։ Միլենան ոչ միայն գողության, այլև գողի պահվածքից է վրդոված, որոշել էր հետևից գնալ, հետո մտքափոխվել էր։ Ես մտածում եմ, որ մեր հանդիպումը կարող է վերջանալ իմ հիվանդանոցով։ Ոստիկանության Երևանի վարչության քրեական հետախուզությունների վերլուծությունը փաստում է, որ 2018-ին նախորդ տարվա համեմատ գողության դեպքերը անհամեմատ աճել են 36.8%-ով, զգալի մաս է կազմում գրպանահատությունը։ Գրպանատությունը 2018 թվին արձանագրվել է 518, հունվար ամսին արձանագրվել է 47 դեպք, բացահայտվել է 21-ը։ Վերլուծության բաժնի պետը նշում է, սրանք այն տվյալներն են, երբ քաղաքացիները դիմել են ոստիկանություն, չի բացառում, որ դեպքերը ավելի շատ են։ Անոյանի խոսքով ոստիկանությունը աշխատում է գրպանահատության դեպքերի կանխարգելման ու բացահայտման ուղղությամբ, հաճախ գողերին բռնում են, բայց քրեական գործ չեն հարուցում ու բաց են թողնում, քանի որ օրենքը անկատար է։ Քանի որ 500,000-ը չի գերազանցում, այսինքն ոնց ոչինչ չեն կարող անել։ Ոստիկանության պաշտոնյան գրպանահատության համար քաղաքացիներին էլ է մեղադրում, անուշադրության համար։ Գրպանահատների հիմնական թիրախը կանայք ու մեծահասակներ են, ովքեր հաճախ չեն էլ դիմում իրավապահներին, ասում են, եթե անգամ դեպքը բացահայտվի, մեկ է պատիժ չկա։ Բա ինչի ոստիկանություն չեք դիմում։ Ինչ որ դիմեի, ինչ։ Եթե դրանք թռան գնացին, ոստիկանություն դիմեցի, կանչեն, տարան, բերին, ինչ են անելու։ Պիտի վերադարձնեն իմ դրամը, ոչ։ Հասարակությունը ոստիկանությանը, ոստիկանությունը օրենսդիրին է սպասում քրեական օրենսգրքում գրպանահատության հոդվածում փոփոխության համար, բայց մինչ այդ կենտրոն և Նորքմարաշ վարչական շրջանների դատախազը դիմել է Երևանի քաղաքապետին միջոցներ ձեռնարկել հասարակական տրանսպորտում տեսանկարանող սարքեր, ինչպես նաև անձնական իրերի պահպանման վերաբերյալ նախազգուշացնող վահանակներ տեղադրելու առաջարկով։ Հայկ Նավասարդյան, Միլենա Պողոսյան, Արման Թովմասյան, Հայլուր։